Իմերետի Սամխարեու ադմինիստրացիամ կիդևերթի գասվրիթի ռեգիոնուրի թատպերի վանիս մունիցիպալի տեջի գամարդա սախըմցիպործ ունեբուլմա գուբերնատորմա իմերետիս Մխարեշի գիվիչի ճինաձեմ գամգևլեպտանե Ադգիլոբրիվ է խելիսուպլաբիսց արումատ գենեպտան էրտատ վանիս ծենտրալ ուրի ստադիոնի դես պորտուրի կորտեսի գատվանիսի։ Կոնպելեկսուրի իսարի չելի բերիտքը շենուբը ակիքնեմ սխատասխա դարբազեմի, կրիմիս դարբազեմի, իդովիս դարբազեմի, կալատբուրդից, վեղբուրդից, խելբուրդից, հավից, ստադիոնի գիտեր աղաց հավիսի է մի խորխեղուլի Ինպրասուտուրաս հաչեղ է որ միլիոնի արիս ռեգիոնալի գանութարեպիս պոնդինան գամոգոպելի վանիս ռայիոնիս տույս, ամոր միլիոն շիկերթերբա շույդի պրոյեկտի դա մաչորիս այեխլա այս պրոյեկտիս ադաց չվենի կոպելի Հայս գումարովիտ մինարովս ախալի մուզեումիս մշենովլովա, սադաց իկնեբա ռոգործ գամոպենը, սագամոպենը դարվազի ասև է կուլտորուլի տորիստորի սագանմանատերվլո ծենտրիտ։